քաղաքապետ, թիվ 5 պոլիկլինիկա ՓԲ-ի հիմնանորոգում բակի բարեկարգման աշխատանքները կատարված են 93%-ով, առաջին հարկում կատարում են հարդարման աշխատանքներ, բակի բակային աշխատանքները կատարված են 90%-ով, ասֆալտապատման աշխատանքները կկատարվեն հաջորդ տարի։ Թիվ 12 պոլիկլինիկայի վերանորոգման աշխատանքները երկրորդ հարկում կատարվում են հարդարման աշխատանքներ, ավարտական փուլում է 90%-ով աշխատանքները կատարված են։ Թիվ 12 պոլիկլինիկան ճիշտ եմ հիշում, չէ՞, որ վերջնաժամկետը համաված էր 25 թվական նույնիսկ։ 11-ներ, դա։ 11-ներ։ Հա։ 12-ը այս տարի պետք է ավարտենք։ Պարոն քաղաքապետ, 12-ը այս տարի դեկտեմբերի 25-ին էր ավարտը, սակայն տեխնիկական խնդիրներ կար, սենյակները ազատելու հետ կապված, որը արդեն լուծված է, շուտով կավարտեն։ Շուտովը երբ է։ Եկող տարի 24 թվականի հունվարին խոսք են տվել ավարտել։ Շատ բարի։ Հաջորդ։ Զգողական 155 զեկուցել 2022 թվականից վերանորոգման ընթացքի մեջ գտնվող մանկապարտեզների շինարարական աշխատանքների Երևանի համար 41, 105, 140 մանկապարտեզների հիմնանորոգման համար 71, 48, 22 և 23 և նոր հիմնանորոգված մանկապարտեզների բակերի բարեկարգման աշխատանքների մասին։ Պարոն Ավինյան, 2022-ից անցողիկ մանկապարտեզներից թվով 8-ը շահագործման են հանձնվել 2023-ին, այդ թվում Էրեբունի վարչական շրջանի 71 և 63, Աջապնյակ վարչական շրջանի 48 և 47, Մալյացյա Սեբաստիա վարչական շրջանի 81, Շենգավիթ վարչական շրջանի 143, Կենտրոն վարչական շրջանի 15 և Նորնոք վարչական շրջանի 109 մանկապարտեզները, 2022-ից վերանորոգման ընթացքի մեջ գտնվող մանկապարտեզներից 110-ը, 50-ը, 22-ը, 23-ը և 61-ը ավարտված են, 95-ը, 77-ը, 161-ը, 44-ը և 137-ը ավարտական փուլում են, և թիվ 74 մանկապարտեզի նոր մասնաշենքի կառուցման աշխատանքները կավարտվեն Գարնանը, եկող տարի Գարնանը։ 130 Շանգավիթ վարչական շրջանի 135 և 138 մանկապարտեզներում առաջացել է կացատան հետ կապված խնդիրներ, քննարկման ենթակա է, այս շաբաթ քննարկումները կավարտենք և արդեն եկող տարի կավարտենք աշխատանքները։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն։ 13-ը ավարտված է, ըստ ձեր զեկույցի, 7-ը ընթացքի մեջ է, տենց է ստացվում, բայց էլի ինչ-որ բաներ բաց ենք թողել ինձ թողել։ Պարոն Ավինյան, ներողություն, թերի զեկուցեցի, 2023 թվականին մեկնարկած թվով 3 մանկապարտեզներում և 4 բակերում ունենք հետևյալ կատարողականը, Աջապնյակ վարչական շրջանի համար 41 մանկապարտեզում 100%-ով ավարտված են աշխատանքները, Նորնոք վարչական շրջանի 105 մանկապարտեզում աշխատանքները 95%-ով կատարված են, եկող տարի մարտ ամսին կհանձնվի արդեն շահագործման, Շենգավիթ վարչական շրջանի 140 մանկապարտեզի հիմնանորոգման և բակի բարեկարգման աշխատանքները նախագծով չնախատեսված աշխատանքների փոփոխություն է կատարվել, ընդհանուր 70%-ով կատարված են աշխատանքները, և Էրեբունի վարչական շրջանի 71 մանկապարտեզի բակի բարեկարգման աշխատանքները 95%-ով կատարված են, Աջապնյակ վարչական շրջանի 48 մանկապարտեզի բակի բարեկարգման աշխատանքները 98%-ով կատարված են, Աջապնյակ վարչական շրջանի 22 մանկապարտեզի բակի բարեկարգման աշխատանքները 70%-ով են կատարված, ինչպես նաև Արաբգիր վարչական շրջանի 23 մանկապարտեզի բակի բարեկարգման աշխատանքները ևս 70%-ով են կատարված, այսքանը։ Ոնց որ արդեն նման էր, շնորհակալություն։ Հաջորդ։ Զգողական 156 զեկուցել հաղթանակ կամրջի շինարարական աշխատանքների ավարտի մասին։ Պարոն քաղաքապետ, հաղթանակ կամրջի շինարարական աշխատանքները ավարտված են։ Շնորհակալություն, դա լուսավորությանն էլ է վերաբերում, արդեն դա էլ է ավարտված։
Այո, պարոն Ավինյան, լուսավորությունն էլ ավարտված է, արդեն հանձնել են երկաթ լույսին, փորձարկումն էլ արված է, միացված է։ Երկաթ լույսը համաձայն չի։ Մեզ դեռ չի հանձնել, պարոն քաղաքապետ։ Լավ, էսօր պարզեք իրար մեջ։ Եղավ։ Հաջորդ։